Desce o molancês no raiz do saco, saco. Passo pilsa, pilsa, chapo, pulsa, chapo. Bara bize sileli anda satesler. Yeterim nori zıgıdık şovunu. Ala ben o. Abi duaf tokşa gides. Çö ahtır. Bak furtal gides. He boş çı gidem ara. Ara dedik teyvonmek marşutlu şoför resulem. Abi karrasın yut amar marşutken vabşin isteles. Çö ahtır ki. Harallah vangir ara naturi ahtır ara. Edin istelus tseri tseri talumar edet pati pereli vegales abi. Ոպշմ, այսօրվա թեման, տաքսի մարշուտնի տենց իրավիճակներ, գնացինք առաջ։ Այն մարշուտքի մեջ ոպշմ, մի հատ ջայել էլ մը մեկի ոտին, մի ամիտ, ֆռում ասմը կներես աղբերս, արասմ աղբեր արդեն ուշը, սմխի ինգեր, մա արդեն թեքել եմ մեշկիտ։ Այն մի հատ կնիկ նստում է տաքսի, ոպշմ, ծանոթ մարդը ալմ էլ էս տաքսի շոֆերը։ Ա ճամփեն է թվում մեկը լես կնգաս տամոքսը խանգարված ալնում, սկսում է հոտ հանել, ոպշմ ժողում է շոֆերը մի թավուրը նայում, ուզում է թեման շեղ էլի, ասմ այ խաչիկ ջան դուք քանի աղբեր եք, ասմ է որ չխեղտեմ կմնանք իրեք աղբեր. Ա մեկը ալնում է մարշուտնին մերած մահացած տեղ չկա նստելու էլի, արա ուզում է նստի ոպշմ չգիտե ինչ անի, եկի ֆռում գորում ասմ է ժողովուրդով 1000 դրամ կորցրել. Սախ գորում են, ես, այս մը բա էլ եք ման եք եկ առանչի եք նստել։ Արը մատ կնիկ տաքսիա կայնստում նստում է ասմը կշենք ծնընդատուն էլի, որ այս շոֆերը կողխծրած սկսում է կշել մեկ ես ընցան։ Ասմը վար պետ ճան, ատենց առակ պետ չի կշել, ես հղի չեմ, ուղակի ինդեղ եմ աշխատում։ Այս մարդը կնգան կասկացում է, ոպշմ, ասմը լավ, ենց գորզի գնալու ցեղավ, լմ հետևեմ էլի, ստնգա հետևից էլ նումա։ Ոպշմ, ես կնիկը նստում է տաքսի, գնում է հետևի տաքսին կայնստում ասմ աղբեր կշես տաքսու հետևից։ Արա էթում են հասնում են ստրիպտի զակում, ես կնիկ իշխում մտնում է ստրիպտի զակում է, ոպշմ, ես մարդ ասմը ծավը տանեմ, կեզի $100 փոգում տալի, դեմքի իշում ես, աղբերական մտիմն է թևից քաշի բերստ է էլի։ Այս տաքսի շոֆերը մտնում է, 10 րոպե հետո տենում արուն լվիկ մի հատ ուրիշ կնգը հանում է դուս, որ ասմ է ծավը տանեմ, հետ իմ կնիկը չի աղբեր ես, որ ասմ է ես իմ կնիկն է, սպասիմ է սրան դաստիրակ եմ նորեթեն քո կնգը հետևից։ Հանմատ սեկսուալնի մանյակ ոպշմ մտնում ավտոբուս, գորում է, այսը բոլորիդ բռնաբարելու է, հանմատ ճայլ աղջիկ ֆռում ասմ է, գոնե տարեց կանանց բաց թողեք, մեղք են։ Մեկը մեր պարը ֆռում սնցանը։ Չէ, որ ասել է բոլորին, ուրեմ բոլորին։ Այս չուկչին տաքսի է կայնստում, նստում է տաքսի, ոպշում ես տաքսի շոֆերը անդհատ սկորոստափոխում, քշում է, սկորոստափոխում, քշում է, բա։ Այդ թվում է ասնում է մեր խանութի մոտ, ասում է ախպերս, ներսը մնա, ես մեր պաբիրո զառնեմ գամ էլի, հասկանում ես սրան։ Միշտում էլ գալի խոդա տալի տենում ավտոյի սկորոստը չկա։ Արա ասում ես ավտոյի սկորոստը ուրա, արա ասում է առնեմ կես սաղ ճամփին չաչրվում էիր ուզում էիր հաներ, ես հանել եմ ձեռսը։ Արա ես տաքսիստը ավտոն տանում արեստավորի մոտ, ոպշմ, բեսամ տավիրած ալնում էլի ես ավտոն, տանում արեստավորի մոտ, ես արեստավորը նայմը, ասում է վայս սրա տիրոշ մերը, ասում է ես ինչ է կարե, շոֆերը ֆռում ասում է ցավը տանեմ, տերը ես եմ, ոպշի ժողում ես ինչ ես խոսում, ինչ ես ասում, որ ասում եմ մեռնեմ սրտիտ կներ ես 1000 անգամ, ես մտածեցի դավերնստով ես քշում։ Այս ավտոբուսը հետումը մեկը շնչակտուր ավտոբուսի հետևից վազելով հետումը միատ կնիկ կլուխը անում է դուս ասում, ախեն չի ես վազում, ոտերը կտրակի տենում ես չի կայնում, ուր ես էլ վազում, ասում է որ իմանաս ես ով եմ, քո սիրտն է տրակելու, ասում է խետով ես, որ ասում այդ ավտոբուսի շոֆերն եմ։ Մտնելով աղջիկ նստում է տաքսի, այս տաքսի շոֆերը ֆռում երկար նայում է սրան, այս աղջիկը դժվաց ասում է, այ ինչ տգլոր աղջիկ չես տեսել, ատես չտեսի նման նայում ես վրես ասում է, քշի, ասում է քուր ջան էլի կքշեմ, ես ուրիշ բան եմ մտածում, ասում է ինչ ես մտածում, մտածում եմ որ հասանք տեղ այդ փողը որտից ես հանելու տաս։ Ոպշմ կնգա այդ դժվար չեմ մանում աղբերս, վնուշ կեքով եսի մուրա ուզում էթա, տաքսիա կայնսնում, տաքսի շոֆերն ասում աստից հրապարակ իշքանով կտանես, ասում դե 1000 դրամ աղբերս, ասում բա որ կնիկ ասել հետ ասկա, ասում էլի 1000 դրամ կակայա ռազնիցա, ֆռում կնգան ասում տենում ես աղջի, ըսկի մի կոպեկի արժեք չունես։ Ասկնիկը մարդուն ասում ուր էիր,
մգնաց լես զապչաստի խանութ մասա առնելու համար, ավտոյի կալոտ կեք ասմա, հետո էդ կալգոտ կետ առար, ասմա կալգոտ կա չի այդ դեպիլ կալոտ կայա։ Արանատի ինտելիգենտ կնիկ նստումա մարշուտնի է շոֆերին գրագետ ձևով ասմա, այս միկրո ավտոբուսը ուր է ուղևորվում, ասմա արդնը ֆրմա ասի պրոշյանից զեյթուն ասմա շարթունքներից ծիթապտուղ քուրիկ ջան։ Այս երկու ունգեր քեֆները լավ մահացած, ոբշեմ տաքսի են կանգնացնում, ասմա աղբեր իրեք հոգու կտանես, ասմա ցավը տանեմ, բայց դուք երկու հոգի եք, ասմա խի դու չես գալի օպար։ Մի հատ կնիկ ոբշեմ նստումա տաքսի, երկար ճամփա են էթում, ասնում են տեղ շոֆերին ասմա ինչքան պիտի տամ, ասմա 6000 դրամ, ասմա կներեք, բայց մոտս այդքան գումար չկա, ինչ անեմ, ասմա դե սպասի։ Ֆռում հետո այդում կողի անտառի մեջ մտնումա, աջալը հանում կցումա գերին, սկնիկը ֆռում սենց անում, կներեք, բայց ես ձեր իմացածներից չեմ, ցավը տանեմ քեզի, ոչ մեկի ոչ մի բան չառաջարկեց, խոտ քաղի տանեմ, 40 մետ նապաստակ ունեմ, գոնե դրանով փակվի։ Մարշուտնում ես մետ բծամարդ տենում ես ջահելը մեկին ձեռմեր ակցում, ասմա կանի առետից օգտվեմ, ես է ձեռմեր կցեմ, ձեռը տանում ա, ոպշմ մեկ էլ ես աղջիկը ֆռում ա հետը, այ այ լանդակ սրիկա ձեռները տքաշի ֆռում ես ջահելին, դուք շարունակեք երիտասարդ։ Մի հատ աղջիկ տաքսիա կանգնեցնում, նստում ա ասմա ինձ տար տաշիր, շոֆերը ֆռում նայում ասենց ա, ծավը տանում մետ գինը չխոսանք նոր տանեմ տաշեմ։ Արմատ բոյով տղա ոբշում նստումա գազել, գլուխը խփում այս դռան վերևին էլի, ֆրոմա նայում է կողերը, որ մարդ չտենա մեկ եմ հետ պարով, ասմա վայ բալա ջան, վայ քորանամ ես, գլուխը խո չցաված, ինչ էլ եմ, դե արա պարա վարա ծապ ծապ, ասմա շուխ ուրարա թոսաղ իմանան։ Սաբարանցի նորոն զանգումա տաքսի սերվիզ, ասմա կներեք ուղությունը ուրա, ուրենք կնում, ասմա նշան դրեք։ Աշտնու մեջ են ելնում ես պարավը գորումա, վարպետ շուկայի մոտ պահի ես, վարպետը ֆրումա, տատի շուկա չկա, սենցան, ոչ չկա, էրեք կար։ Արը մեկը ոպշմ հարպաս տաքսիով տեղ է թալուցա, ալնում հասնում են տեղ, չգիտեմ, որ դիս ռազմարոտ անեմ, որ հարմար տեղ իշնի, մեկը լսկի ադեն ասմա, արա ոպար ճան ես վտը բյալ, լգը բտըյա, ինչա դրա մոտրը պայի։ Կանաչապատենք մեր քաղաքը։ Տաքսի սերվիս քիսո ժամը 1500 դրամ։ Սմարես որ մի անասունն ես պատի վրա թունել նկարել։ Օլո։ Յաբիցունա չէ։ Սանի բով եկ է մտե մաշնի մեջ։ Գազելի շոֆերի աշքերով աստանովքի ժողովուրդը։ Մաղջի լնայ հետևս լույսա վարում, մայի մջը դեպիլ մեկենային է։ Ահը ոնց որ գազելը դատարկա, հա մեկ էլ գալիսը առատ է դատարկա։ Վճարիր 100 դրամ ու գրկիր ում ուզում ես։ Եզի վիճակ է։ Տաքսի կիլոմետրաժի տազա գրաֆիկը, հայ մի կիլոմետրը 100 դրամ, պարսիկ մի կիլոմետրը 500 դրամ։ Մտխտադրամները վճարել նախորոք, կանգ առես դուրս կանգ առ, չխնդրել, չպահանջել, թախծոտ աչքերով չնայել։ Արվեստի մասնագետներ են էլ էստեղ։ Ասմա դուրը պեսանդ կամաս պագեջ։ Որը իչ կադրա չէ բրնած վեշնի սենցա։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։